Բաղինակ դուք վաղը սեպտեմբերի 1-ին երեկոյան Բաղրամյան պողոտան եւ հարակից պողոտաները կաթվածահար անելու վերաբերյալ հայտարարությամբ եք հանդես եկել Facebook-ում, որոստեղության կապված է հոսանքի թանկացման հետ։ Կասեք, ինչով է պայմանավորված այս փուլում ձեր ակտիվությունը։ Ակտիվությունս բոլորն են արդեն տեսել, թե ինչքան եմ ես ակտիվ լինում կամ ակտիվ չեմ լինում։ Կարծես թե չէ, բավական ընես չի լինում, որ ակտիվ չեմ լինում։ Ուղղակի վերջին շրջանում Բաղրամյանի դեպքերից հետո, թե առողջական խնդիրների պատճառով, թե հայտարարել է, որ աշխատանքից եմ դուրս գալիս ու այնտեղ արդեն տնային եւ ֆինանսական խնդիրներ էր առաջանում, փորձեցի մի փոքր կտրվել, կարելի ասել թայմաուտ վերցնել, մի քիչ հանգստանալ եւ առողջությունս վերականգնել, որը մինչեւ այժմ էլ դեռևս փոքրինչ խնդիրներ կան, բայց անցողիկ բաներ են դրանք, արդեն կարեւորը ոտի վրա եմ ու կարում եմ շարժում եմ։ Իսկ ակտիվությունը միշտ պահպանել եմ, թեկուզ եւ գրառումներ կամ չգիտեմ դրսերում չեմ երևացել, լրատվականներում հարցազրույցների չեմ մասնակցել, բայց ուշի-ուշով հետևել եմ թե քաղաքական անցուդարձին, թե հենց հոսանքի այս թանկացման, սուբսիդավորման, աուդիտի անցկացման ու մի շարք այդ խնդրի շուրջ հարցերին ուշի-ուշով հետևել եմ ու այն պաշարը, որը պետք էր հավաքել այս ընթացքում, բավականին կա արդեն։ Իսկ վաղվա հավաքի մասին, քանի որ իմ ընկերները, իմ նախաձեռնությունը, որովհետև դա ես իմն եմ համարում, կապ չունի ես պայն ես նախաձեռնող անդամ եմ, թե չէ։ Կոնկրետ հիմա որոնք են լինելու ձեր պահանջները։ Նույն պահանջները, ինչը մինչև այս ունեինք, չեղարկել հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի որոշումը, վերանայել նախկին անցած տարվա սակագինի նվազեցման նպատակով եւ Բաղրամյանում ավելացած երրորդ պահանջը՝ պատժել ամսի 23-ին եւ ամսի 6-ին ոստիկանության այն աշխատակիցներին ու հրաման տվողներին, ովքեր ապօրինի ուժ գործադրեցին հասարակ ու խաղաղ քաղաքացիների նկատմամբ։ Բաղինակ, դուք այն մարդկանցից եք, ովքեր Սերժ Սարգսյանի հայտնի հայտարարությունից հետո հայտարարեցիք, որ դա աստեյության բավարարում է, այսինքն աուդիտի մասը եւ ուսումնասիրություններ, բայց դրանից հետո մենք հականատես եղանք, որ փաստորեն խոշոր բիզնեսը զերծ մնաց սուբսիդավորումից, տվական ժամանակ նաեւ ՓՄԶ-ներն էին եւ քիչ առաջ միայն նոր կառավարության նիստում հայտարարվեց, որ ՓՄԶ-ն եւս կսուբսիդավորվի, աստեյության չխափեցին ժողովրդին եւ ժամանակ չշահեցին դրանով ձեր կարծիքով։ Մի փոքր շտկում կատարեմ, մենք համաձայն չենք եղել նախագահի հայտարարության հետ, ուղղակի դա միակ ձևն էր իրենց կողմից առաջարկած, որին կարելի էր հետևել այդ սուբսիդավորման ընթացքը, աուդիտի մինչև աուդիտի ավարտը։ Այս անգամ եւս նորից իրենք հենց նախագահի մակարդակով, եթե կարելի է այդպես ասել, ապացուցեցին, որ իրենք համար մեկ սուտասանն են Հայաստանում, որովհետեւ երբ որ նայում ու լսում ես Սարգսյան Սերժի արած հայտարարությունը, որ մինչև աուդիտի ավարտը վճարման բերի ամբողջ պատասխանատվությունը կգրի կառավարությունը, այնտեղ ոչ մի խոսք չի նշվում, տարանջատում չի նշվում, որ ՓՄԶ-ները չեն սուբսիդավորվի, խոշոր ձեռնարկությունները, ԱԶ-ները կամ չգիտեմ նման սպաները, մեծ ընկերությունները, այնտեղ նշվում է ամբողջ հասարակության ծանր բերը կվերցնի իր վրա կառավարությունը, ապա բարի եղեք վճարել, եթե չեք վճարում ու արդեն սկսել եք հայտարարությունել անել, որ այս ինչ մարդիկ պիտի վճարեն, այն ինչ մարդիկ պիտի վճարեն, նույնն է դառնում, ոնց որ անցած տարվա կենսաթոշակայինի պատմություններ սկսեցին պետական աշխատող, չպետական աշխատող, 73 թվից ծնված, չծնված, միշտ փորձում են տարանջատում մցնել ու կիսել հասարակությանը, բայց այս դեպքում կապ չունի, դա մեզ վերաբերում է, շարքային քաղաքացին չի վճարելու, ամոտակա ամիսներին չի վճարելու, բայց նորից վճարելու է, կասեմ ինչի համար է վճարելու, որովհետև երբ որ ավելացրեցին խոշոր ընկերությունների, ասենք ՓՄԶ-ների կամ չգիտեմ ՍՊԱ-ների վրա դրեցին այդ պարտավորությունները, որ նրանք պիտի վճարեն, կամ հայտարարություն կա, որ 250 կիլովատ ու ավելի վառած հոսանքի վառողները պետք է թանգնով վճարեն, երրաֆազ ունեցողները թանգնով պետք է վճարեն, ասենք այդ մարդիկ, օրինակ մի սուպերմարկետի կամ չգիտեմ մի ռեստորանի հոսանքը, եթե թանգով վճարվեց, տերը թանգով վճարեց, նշանակում է ինքը պիտի իր ապրանքի գինը բարձրացնի, որպեսզի կարողանա դրա տակից դուրս գալ, իսկ ապրանքի ծով օգտվում շարքային քաղաքացին, ես, դուք ու բոլորը, այսինքն նորից մենք ենք վճարում այդ հոսանքի դիմաց, դա անընդունելի տարբերակ է, այս ընթացքում բավականին էլ արդեն ինֆորմացիաներ կան, նամակներ ոչ թալանինը ուղարկեց պատասխաններ ստանալու, թե որտեղից կլինի կիսատ պրատ, պատասխաններ եկան թե նա կառավարությունից, թե էներգետիկայի նախարարությունից, թե հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովից, որոնք փաստ ապացուցում էին, որ իրենք այլևս սպառված են, գոյություն չունեն իրենք, ֆիկտիվ ուղղակի կան որպես կառույցներ, բայց ոչ մեկ իրական գործ չի անում։
Իսկ մենք միակ ճանապարհը, որ ունենք իրենց լրացնելու կամ իրենք մեր ուզածը անեն, դա փողոցային պայքարն է, փողոցային ճնշումն է։ Վաղվանից նորից կսկսվի այդ փողոցային պայքարը, թե ոչ Թալանինն է հայտարարել, որ երիտասարդության համախմբում ու կապ չունի հոգով երիտասարդ ես, թե ֆիզիկապես ես երիտասարդ, հավաքվում ենք և անցնում ենք մեր բնականոն աշխատանքին, այսինքն փողոցային պայքարի։ Ես ինքս էլ ունենալով, եթե առանձին վերցնենք իմ կերպարը, որովհետև Բաղրամյանի օրերին բավականին կերպար ստեղծվեց իմ անձի շուրջ, ինչը իհարկե ես չէի ուզում, բայց ունենալով այդ աուդիտորիան, ես ինքս իմ հայտարարությունում, Facebook-յան հայտարարությունում կոչ եմ արել իմ բոլոր ընկերներին միավորվել գալ փողոց, Բաղրամյան փողոցը, միանալ ոչ Թալանի նախաձեռնության բողոքի ակցիային, ինչպես ես եմ մասնակցելու, միանալու ու պայքարելու, այնպես էլ հասարակ քաղաքացիները ու իմ ընկերները, իմ հետևողները, այսպես ասած, դուրս գան և կախված է մարդկային զանգվածից, արդյոք այնտեղ կլինեն գործողություններ, թե չեն լինի, բացառված չի, որ հենց վաղն էլ անգամ կփակվի Բաղրամյան փողոցան նորից։ Նստացույց կսկսվի, այո, կա նման մտադրություն։ Եթե մեծ մասը հավաքվի, անպայման կլինի։ Բաղնակ, ձեր կերպարի մասին խոսեցիք, Բաղրամյանից հետո նաև որոշակի անվստահություն էլ կա ձեր անձի հետ կապված և տարբեր հարթակներում կարծիքներ են հնչում, որ ձեր հերթական ակտիվությունը միտված է նրան, որ դուք հերթական անգամ հիասթափեցնեք այն քաղաքացիական ակտիվ մասային, որը դուրս է գալիս փողոց և այդպիսով ժամանակ ձգելով առաջ գնաք, ինչպես եք վերաբերում նման գնահատականներին։ Այսպես ասեմ, խելացի մարդիկ, երբ որ տեսնեն, թե որ թվականից է վաղինակը կամ ինչ ժամանակներից եմ ես փողոցում ինչ ձևով են պայքար տարել, հաստատ ճիշտ դատողություն ու ճիշտ կշրադատված քննադատություն գոնե կանեն։ Իսկ այն ուղղակի Facebook-ում համակարգչի հետևում նստած, թե ծախվեց, չգիտեմ, վախեցրին, եսիմ ինչ արեցին, մեծ գումարներ տվեցին, մեծ գումար տվողը չի գնում մատուցող աշխատում կամ չի գալիս, ասենք, 24 ժամով հյուրանոցում առանց քննելու աշխատում։ Իմ համար էական նշանակություն չունեն այդ զազրախոսությունները, ով ինչ ուզում է խոսա, տատիկս մի հատ ուրիշ խոսքեր ասում, ով ինչ ուզում է հաչա, մեկը իմ գործը հաչա։ Ես հավատում եմ, որ ես մաքուր եմ, ես գիտեմ, որ ես մաքուր եմ, ինձ հավատացողները գիտեմ, որ ինչ սկսում եմ, ինչ է վերջտանում եմ, կապ չունի ժամանակավոր դա, պատերազմներում էլ է ժամանակավոր դադար լինում, մի ճակատամարտ ես հաղթում, փոքրիկ չէ ես քաշվում, հանգստանում ես, նորից գնում ես առաջ, որ անընդհատ գլխով պատին խփելով չես ծակի, պիտի կամած կամած փորփրես։ Բաղինակ, այսօր նոր միայն հեծը հայտարարեց, որ ինքը աուդիտի համար բաց մրցույթ է հայտարարել և որ պետք է ընտրվի այդ ընկերությունը, որը պետք է աուդիտ անցկացվի և դա նշանակում է, որ որոշակի պրոցես է գնալու, ձգձգվելու են ամիսներ, արդյոք դուք այստեղ միտում չեք տեսնում իշխանությունների կողմից ձգձգել, պասիվացնել քաղաքացիական շարժումը, տանել դեպի ձմռանը, երբ որ ամեն ինչ ավելի պասիվ է դառնում։ Դրանք արդեն իսկ այսօրվա այդ իրենց հայտարարությունով հարամ են արել իրենց գործը, որովհետև մի ամիս արդեն ուշացրել են, որովհետև օգոստոսի 1-ից պետք է սկսեր այդ աուդիտի գործընթացը, իսկ այսօր արդեն օգոստոսի վերջի օրն է, վաղն է սեպտեմբերի 1-ն է, ուղիղ մի ամիս իրանք ուշացրել են, ինչը ժողովրդին ավելի է ջղայնացնելու, որովհետև եթե մի ամիս արդեն անցած կլիներ, տակը մնացած կլիներ ընդամենը 2 ամիս, կարող է մի ձև թուլանար շարժումը կամ քաղաքացիները ակտիվ դուրս չգային, բայց մի ամիս անցել է, ոչինչ չեն արել, հիմա նորից մի հատ մրցույթ հայտարարել, մի ամիս էլ կտևի մինչև այդ մրցույթում հաղթողը մեկը լինի, հետո մի ամսից հետո կլինի հոկտեմբեր, հոկտեմբերից էլ մի 6 ամիս կգցեն աուդիտ, մինչև մարտ ամիս, այսինքն դեկտեմբերի ամիսները, ու այն խեղճ ու կրակ ՓՄԶ-ները, մեծ ընկերությունները կամ մենք շարքային քաղաքացիները ցանկը ապրանք կառնենք, ինչը ավելի ժղայնացնող է, թող ես միշտ ասել եմ, իրանք չեն կարողանում ճիշտ կշրադատված գործողությունները, թեկուս խափեն ժողովրդին, ճիշտ չեն կարում խափեն, չեն կարում մինչև վերջ ճիշտ մատուցեն իրանց խապկանքը, իրանց սուտը։ Այն մարդիկ, ովքեր որ միշտ հիասթափված են եղել, հա մեկը նորից իրանց առասն են անելու ու ձեն չեն հանում, իսկ այն մարդիկ, ովքեր խելացի դատողություն ունեն, կտեսնենք փողոցներում։ Դա եթե կրկնվի Բաղրամյանի պիկը, ինչպես դուք այս անգամ կվարվեք։ Ընդամենը մի նախադասությամբ կասեմ, կանգնելու եմ այնտեղ, մինչև կրակ են վրես։